Հաղորդման հովանավոր Հայբուսակ համալսարան։ Աշխատաշուկան զարգանում է, որակյալ մասնագետների պահանջարկն ավելանում։ Երևանի Հայբուսակ համալսարանն առաջարկում է ձեռք բերել արդի մասնագիտություններ եվրոպական չափանիշներով։ Ուսման վարձի 30% ձեղջ, կրթաթոշակներ, անվճար կրթության բացառիկ հնարավորություն, բարձրագույն մասնագիտական համատեղ ծրագրեր եվրոպական համալսարանների հետ։ Կարևոր չէ, թե որտեղ եք դուք հիմա, կարևոր է, թե ուր եք գնում։ Երևանի Հայբուսակ համալսարան։ Հաղորդավարի դիմահարդարումը եւ վարսահարդարումը ապահովել է ID գեղեցկության սրահը։ Նոր Քմարաշ բժշկական կենտրոնի սիրտանոթային վիրաբուժության ծառայության ղեկավար, առողջապահության նախարարի սրտային վիրաբուժության գծով խորհրդատու, Երևանի պետական բժշկական համալսարանի դասախոս, բժշկական գիտությունների թեկնածու Գագիկ Հեբոյանին ենք բացահայտելու այսօր առանց փողկապի։ Թե մարդկային, թե մասնագիտական այդ որակական առումով ինքը շատ բարձր որպես մարդ, որպես ընկեր, որպես ծնող, որպես ավակ, հայրնասեր, այսինքն տիպար անձնավորություն է։ Երբեք իր առազով չի հիանում։ Նույնիսկ այն դեպքերը, որ հաջողվում է, ինչ-որ մանկական բան կա, ուրախ խանում, այ սենց արեցի, սենց եղավ, սենց եղավ, բայց երբեք չի հպարտանում դրանով։ Իսկ դա նշանակում է, որ ինքը ամեն առածից սկսում է հաջորդի մասին մտածել ու սովորել։ Ինքը ամեն ինչում նույն որակի վրա, այսինքն բարձր որակի վրա։ Իրա մեջ արվեստը շատ է եւ խառնվել է գիտության հետ։ Այսինքն իր գիտությունը արվեստի հիմքի վրա է կազմված։ Մենք քիչ ունենք այդտենց աշխարհում առաջ անցած մարդ, ժամանակերյան մեջ ներկրող մարդ ու այդքան ավանդական։ Մեր երկիրը նման տղերքի ուսերի վրա է, նման արեստավարժ ու նման հայրենասեր հողի հետ կապված մեծի, փոքրի, իր ընտանիքի, ու ես կուզենայի, որ Գագոյիս նման շատ լինեին մեր երկրում, որտեղ ինքը զանգ կախող է, ինքը ճառասող չի էլի։ Նմանները բերքա շատ էլ են։ Բարև ձեզ, շնորհակալ եմ պարոն Հեբոյան մեր ժամանակ հատկացնելու համար։ Աշխատանքային օրը ձեզ շատ ծանրաբեռնված է, շատ հագեցած, մեղմ ասած։ Երբ է սկսվում աշխատանքային օրը։ Նախ հարցրեք երբ ավերջանում։ Ես հաջորդ հարցը դա է ուզում լինել վերջանում։ Հաստատ ժամանակի չկա։ Աշխատանքային տեսակ աշխատանքը օրթելադրում է 24 ժամ 7 օր աշխատանքային ռեժիմ։ Ամեն ինչ կարող ասել երբ հասկսում երբ հավարտվում։ Ընտանիքը չի բոյկոտում, թե արդեն բոլոր ընդդիմադիր միջոցներն օգտագործում են։ Այո, ժամանակի հարցով իհարկե մենք խնդիր ունենք, բայց փորձում ենք օգտագործել այն ամեն ինչը կարողանում ենք, ինչը մնում է մեզ, ունենում ենք։ Ինձ հետաքրքիր է անգլերենի ուսուցչի ընտրությունը ինչպես կատարվեց, պարոն Հովը։ Կարծեմ դες բուշել են ուրեմն դրա մասին, որ խոսում եք։ Կինս իմ անգլերենի ուսուցիչն է եղել։ Գագիկը պետք է մեկներ Զալցբուրգ միջազգային կոնֆերանսի և նրան անհրաժեշտ էր կատարելագործել իր անգլերենը, իսկ ես անգլերենի մասնագետ եմ և, այսպես ասած, հանդիսացա իր դասախոսը անգլերեն լեզվի։ Եվ անգլերեն ուսուցանելու պրոցեսում պարզվեց, որ նաև պետք է համուսնանամ։ Գագիկի մեջ ես տեսա այն ամենը, ինչը միշտ ցանկացել եմ, միշտ երազել եմ, այն ամենը, ինչը ինձ հոգեհարազատ է, ինչը իմն է։ Ժամանակ հարսանիքին այնուամենայնիվ կարողացաք տրամադրել, չնայած որ նաև այդ օրն էի գրանցել վիրահատություն։ Դե եթե ինձ մնար, չէի կազմակերպի, բայց շատերի պահանջով ստացվեց այդպես։ Ասում են ձեր հարսանեկան արարողությունն էլ համակարգից շատ հեռու չի եղել։ Հա, դրա համար կոնկրետ մեղադրողներ կան, որոնց կոնկրետ հոդվածներ են սպասում։ Ինքը չգիտեր, ինքն էլ ասում էր, եկեք գիտեք ինչ անենք, ես չեմ սիրում, որ խորովածը հատուկ բերում են։ Առած հայտարարելու խորովածը բերեն դրան սեղաններին։ Ասի, հա, ճիշտ ես ասում, իսկականից էս։ Լավ, ուտելու բան է, պետք չէ այդքան էս բան անելու։ Բայց իրանից թաքուն որոշեցինք, որ մատուցողներին հակցնենք իրանց կլինիկայի հագուստները, օպերացիոնի, պարենդասկոպները գցենք վրաները։ Եվ խորովածի այդ մայր խորովածը, որը քավորի սեղանին պիտի դրվի, բերեցին նասիկայի վրա։ Ու ֆանագրաման այդ երաշխիությունը, որի տակ պիտի բերենք, սրտի տպտպոց ենք դրել, տտմ, տտմ։
բայց ես գիտեմ, որ անկախ այդ ծանրաբեռնվածության ու զբաղվածության ընկերներին ժամանակ կարողանում եք հատկացնել եւ այդ միջոցառումների նախաձեռնողն ու կազմակերպիչը հենց նաեւ դուք եք։ Դե ինչու միտեղ պետք է լինի, որ դեզ որ էներգիա վերցնենք եւ այդ տեսակ ռեժիմին դիմանանք եւ իմ ընտանիքը եւ իմ ընկերները են դաշնեն, որ դեզ կարողանա այդ էներգիան վերցնել։ Նախաձեռնողն է ինքը լինում շատ ժամանակ իրենց հայրական տանը, որը Թալինի Դավթաշեն գյուղում գողտրիկ միջավայր է ստեղծել ու ազատ օրերին անպայման ընկերներին, ընկերներն էլ 20-30-ից պակաս չեն ելնում, անպայման հրավիրում այնտեղ։ Ինքը ապրում է ընկերների համար։ Ինքը, որ մենք նստած ենք, գիշերվա ժամ 11-ն է, 12-ի մոտ երկն է, թումաթե որ ոչ մի աշխատանք չէ, բայց եթե զանգ եղավ, ինքը գնում է, ինչ ուզում է լինի։ Բոլորը սիրում են, այդպես մեկը չկա, որ ճանաչի բժիշկ Հեբոյանին ու ինչ-որ ուրիշ կարծիք հայտնի։ Փառք չենք սիրում ընկերներով, ոչ էլ Գագոյին ենք սիրում փառք տալ, որտեղ ինքը հետ տղեն չի, փառք սիրում են ուրիշ մարդիկ, բայց իրար ջիգյարով վայրելը մեր ընկերական հոբին է։ Ինքը տիպար անձնավորություն է, որ կուզենայի, որ նմանվենք, բոլորս նմանվենք Գագոյին, թե կյանքում, թե գործում։ Դուք այն մասնագետներից եք, ովքեր մասնագիտությունը որպես ապրելակերպ, կենսակերպ ընդունեցին, չնայած երիտասարդ տարիքին այսօր բավականին բարդ վիրահատություններ եք անում։ Նախ սկսեմ նրանից, որ մեր մասնագիտության վերածնունդը մեր հանրապետությունում պայմանավորված է կոնկրետ անձով, հրահրավակի մենով, մեր ուսուցչով, ով որ մեզ սովորեցրեց ոչ միայն մասնագիտության գաղտնիքները, այլև աշխատելու տեսակ, աշխատելու ռեժիմ, որ եթե մի բանի ուզում ենք հասնել եւ փորձում ենք կատարել, ապա չլինենք այդ ճանապարհին, ներդրումը պետք է բավականին մեծ լինի, թե ժամանակային, թե ֆիզիկական առումով։ Հրայր Հովակիմյանը մեզ համար ոչ միայն մասնագիտական ուսուցիչ է, նաև ուսուցիչ է կյանքի ճանապարհի համար եւ մեծ մտավորական է։ Հանրապետության բարթագույն, հա, կարող ենք այդպես ասել, վիրահատություններն եք այսօր անում եւ ինչպես մանկական, այնպես էլ մեծահասակների։ Ես զբաղվում եմ մանկական եւ մեծահասակ սրտային վիրաբուժությամբ։ Վիրահատություններն իրականացում են ոչ միայն վիրաբուժի, այլ եւ ամբողջ թիմի մասնակցությամբ, դա թիմային աշխատանք է եւ արդյունքը թիմին է, գնահատականները պետք է թիմին գնան։ Եթե խոսք պետք է գնա բարձության մասին, ինչ խոսք, սրտային վիրաբուժությունը բարդ մասնագիտություն է, հատկապես մանկական կամ նորածնային սրտային վիրաբուժությունը։ Եվ ուզում եմ նույնիսկ կգնեմ ի պատիվ Հրայր Հովակիմյանի, որը որ առաջնորդում է մեր դպրոցը, մենք կարողանում ենք նրա օգնությամբ ոտքերի վրա պահենք մասնագիտությունը եւ փորձենք հասարակության օգտակար լինել։ Գագիկը միջին հաշվարկով օրը մի հոգի մեռնող հիվանդ է բերում։ Ես գիտեմ, որ դեպքեր են եղել հատկապես երեխաների հետ կապված, որ այդ պահի լրջությունն ու ամբողջ պատասխանատվությունը թողնվել է հենց ձեզ վրա։ Եկեք սենց ասեմ։ Բարդ չի եղել։ Եկեք սենց ասեմ, ոչ թե ինձ վրա, թողնվում է վիրաբուժի եւ թիմի վրա։ Այս անձի հարցը ստեմի կողմ դնենք, նորածնային սրտային վիրաբուժությունը մանկական սրտային վիրաբուժությունը այնտեսակ ասպարեզ է, որտեղ որ մեկ անձով չի որ որոշումը կայացվում։ Բոլոր մասնագետները հավասարաչափ, հավասարազոր իրավունքներ եւ պարտականություններ ունեն եւ բոլորի շնորհիվ է, որ արդյունք են ունենում։ Սա միանձնյա մասնագիտություն չի, դրա համար որ թողնում է վիրաբուժերը կամ անձը, դա այդքան ճիշտ եզրահանգում չի։ Մի օր իր հետ էի եւ զգացի մտքերի մեջ է։ Ասի գա, ինչ ա եղել, ասես դա մի հատ 11 տարեկան տղա երեխա է վերել, շատ աշխուն, շատ լավ երեխա է, բայց նոր են հայտնաբերել, որ սրտի արատ ունի, վերել են մեր մոտ ստուգման։ Եվ այնպիսի ծայրահեղ վիճակում է, որ ինքը հիմա, որ վիրահատեմ, 80-85% չփրկվող է, բայց ինքը ֆիզիկապես այս պահին հեծանիվ քշել, ֆուտբոլ խաղալ, տենց առույգ երեխա է։ Ասեց, իսկ եթե թողենք ինքը դառնա 14-15-16 տարեկան եւ ատանա բերեն, այդ ժամանակ փրկելու հավանականություն գրեթե չի լինելու, 1%-2%։ Ասում է, ոչ այն, հիմա այդ երեխային 10% հավանականությամբ փրկելու հավանականությամբ հեծանիվից ու գնդակից կտրենք, բերենք ու չփրկենք, եթե կոնե մի քանի տարի պիտի նորմալ ապրի, թող գոնե ապրի, եւ ոչ այն, աչքներս փակենք, ասենք թող մնա ինչ լինումա լինի։
ասեց, ես հակված եմ վիրահատելուն, ինքը միշտ համագործակցում է հրայերի հետ, ինձ շատ դուր է գալիս, որ ինքը երբեք այս հմտության մեջ ինքը հիմա արդեն բավականին իսկապես արհեստավարժ է, բայց բոլոր հարցերում խորհրդակցում է հրայերի հետ, որտեղ ես լիքը ականատես եմ եղել։ Եվ հրայերի հետ խորհրդակցելուց հետո նույնիսկ հրայերը խորհուրդ տվեց չանել այդ վիրահատությունը, որտեղ եթե այդ երեխան առողջ է, այդ առողջ երեխային 10%-ի շանսի տակ չմցնել։ Ամեն դեպքում ինքը որոշեց, որ հետ խոսի։ Որ հետ խոսեց, զանգեց ինձ, ասեց, լավ գիտես հայրին ինձ ինչ ասել, ասի ինչ ասեց, կակ հաշվի քո տղանա, վարվինեց, ոնց որ դու կանեիր, հեռու քեզնից, որ տենց բան լինի քո հետ, բայց հաշվի այդպես է, վարվինեց, որ ես քո հետ եմ, ես քեզ վստահում եմ, ասի եւ ասեց, ես մտնում եմ վիրահատության։ Առավոտվա կողմեր ասի, աստված քո հետ, Գագու ջան, ու մեր տանը լարված ես անընդհատ զանգում եմ իրեն, որ տեսնեմ, դե գիտեմ, կվերցնեին ժամանակ, երբ որ վիրահատությունը վերջացել է, եւ երեկոյան մեր տանը խմում ենք տղերքով, ես պարտությունը պարտվել եմ, եւ բոլորս լարված սպասում ենք, թե Գագոն ինչ պիտի անի, մեկ էլ ժամը 11:30-12-ներ, առավոտ 9-ից թե 11-10-ից մտել է, մինչև այդ ժամը վիրահատությունը, զանգ եկավ, վերցրեցի, ասի հա Գագ, ինչ, ասեց ապրեց, ապեր, չգիտեմ, այդ պահին, ոնց որ մեր բոլոր երեխիքը մի անգամ ևս ծնվեին։ Լինում են դեպքեր, որ բժիշկը կամ թիմը պարտավորում է ճակատագրական որոշում կայացնել, որովհետև հիվանդի հարազատը կամ հիվանդի համար պատասխանատու անձը բավարար մասնագիտական ինֆորմացիա չունի որոշում կայացնել, եւ բժշկի վրա է դրված նախ առաջինը խնդրի չափը բացատրել, խնդրի կարևորությունը բացատրել, բավարար ինֆորմացիա տալ հիվանդի հարազատին, որ նա կարողանա ճիշտ դաշտում ճիշտ որոշում կայացնի։ Լինում են դեպքեր, երբ որ ընտանիքը շվարում է եւ որոշումը թողում է թիմի վրա, դա դրանք պարզ է, որ ճակատագրական որոշումներ են, եւ ամեն անգամ ոնց որ ընտանիքն է աղոթում վիրատան մտնելուց առաջ բժիշկն էլ նույնքան կարիք ունի այդ աղոթքի վիրատարից առաջ։ Պարոն Հովյան, վիրահատարան մտնելուց առաջ ինձ հետաքրքիր է օրեցօր, ժամ առ ժամ, ամեն վիրահատությունից հետո այդ ապրումները փոխվում են ժամանակի ընթացքում։ Կարամ հետևյալն ասեմ, վիրաբույժը կամ անձը կամ ես ժամանակի ընթացքում հասունանում ենք, նույն բանն է տեղ ունեմ շարունակաբար, նույն պրոցեսն է տեղ ունեմ, բայց ամեն անգամ այլ կերպ ես մտնում վիրատարան և ժամանակը նախ համեստացնում է, որտեղ միշտ սահմանագծի վրա ես և միշտ չի, որ քո ցանկացած արդյունքն ես ունենում և երկրորդը հասունանում ես, և ամեն անգամ ամեն ինչին նայում ես այլ գույնով, և մի կարևոր հանգամանքը միշտ աչքի առաջ գալիս, որ հիշել, որ ժամանակը կարճ է և սիրելու համար միշտ ժամանակը հերիք չի անելու, և ամեն անգամ վիրատարան մտնելուց կամ դուրս գալուց առաջ պարբերաբար այդ միտն է իմ մեջ պատտվում, որ հիշել, որ ժամանակը քիչ է սիրելու համար։ Վիրահատարանից ու հիվանդասենյակից դուրս, հա, կարողանում եք թողնել այդ ամեն հույզերը, ապրումները։ Որքան էլ որ փորձեմ կամ դրա վրա մեծ ջանքեր ներդնեմ, պետք է խոստովանեմ, որ շատ չի ստացվում։ Ընտանիքս բողոքում է, տիկինս բողոքում է, ծնողը մամաս բողոքում է, քույրս բողոքում են, ինքներս բողոքում են, բայց չի ստացվում։ Պարոն Հովյան, բժիշկները մի այսպիսի չգրված օրենք ունեն, հիվանդի հետ երբեք սահմանը չանցնել մտերմության, ավելին չմտերմանան, ստացվում է ցույց տալ։ Քանի որ սա ոչ միայն աշխատանք է, նաև կյանքի ապրելու մեխանիզմ, ապրելաձևը, շատ են լինում դեպքեր, երբ որ հիվանդների հետ ընկերանում ենք և հետո մոռանում ենք հիվանդ և բժիշկ հարաբերությունը և լավ ընկերներ ենք դառնում, իմ պրակտիկայում շատ են նման ընկերները, որոնց որ նախկինում ես վիրատել եմ։ Ես մի բան նկատեցի, նայ որ ձեր ընկերները շատ տարբեր ոլորտներից են։ Կա հատկապես արվեստ, երաժշտություն։ Կա, կա, տենց բան։ Պար։ Այո։ Դա միգուցե գալիս է նրանից, որ արմատներով սասունցի եք։ Սասունցի լինելը օգնող հանգամանք ա եղել, բայց ես բնութով արվեստասեր եմ։
եւ արվեստը ոչ պակաս եւ ստրատեգիական կարեւոր կետ չեմ համարում քան սրտային վիրաբուժությունը կամ հակառակը սրտային վիրաբուժությունը արվեստի կտոր եմ համարում եւ նաեւ պատճառը մեկը դա է որ իմ ընկերական շրջապատում մեծ են արվեստագետները որտեղ իրանք ինձ հասկանում եմ ես իրանց եմ հասկանում ես իրան մայստրո եմ ասում պատահած որտեւ եթե քո գործը լավ ես անում այսինքն դա վերածվում է արվեստի այդ նույն որակները գենետիկ կարծում եմ փոխանցվել է իրեն այդ ծառությունը իր համարձակությունը ընկերասիրությունը այդ ամեն ինչը ամփոփված է իր մեջ շատ լավ մարդ է ինքը առաջին հերթին հրաշք մարդ է ավանդությունով ապրող մարդ է նաև ժամանակների մեջ ընդգրկում։ Ես գիտեմ, որ փոքր տարիքում ստեղծագործում էիք։ Սխալ եմ անում, որ անցյալ ժամանակով եմ խոսում։ Նա ստեղծագործել ինչ նկատի ունեք։ Ստեղծագործելը դա process-ը, որը տարբեր մեխանիզմներով կարող արտահայտվի։ Դա երկի, բարի, խոսքի եւ այլնի եւ ինչ նաեւ վիրատելու ճանապարհով։ Ինձ համար վիրատությունը ոնց որ ինձ սովորացրել են այս հիվանդանոցում վիրատությունը դա ստեղծագործ process-ը, որտեղ որ մարդու միտքը եւ սիրտը պետք է ազատ լինեն եւ կարողանան ճիշտ ճարապարի կամ ճիշտ որոշումներ ընդունեն։ Սիրել եմ գրել, ոչ սիրողական բարձա, ապրել եմ սիրողական, չնայած պրոֆեսիոնալ խմբում, բայց սիրողական եմ համարում։ Սիրում եմ, որ իմ ընկերները նստում խոմն, ես նայում եմ իրենց դարձյալ սիրողական։ Գագոն ինքը սառնասիրտ է գործի մեջ, վճռական է, բայց Գագոյի այն փխրուն մասին, որին քչերն են ցանոտ, այն որ ինքը չի խմում, բայց կարող մեր խմելուց մեր կողքը նստած լինի, մեկ էլ էմոցիաների մեջ ընկնի, տեսնենք ուզվել է։ Ինքը ոչ խմում է, ոչ ծխում է, բայց բոլորիցս շատ քեֆ է անում։ Իր հետ որ մշող քոչարի էս, ասնա քոչարի էս սպարում, ասենք մի կոմից Մագի չէ, մի կոմից Գագիկը, Դավիթ Համալյան, չգիտեմ, մեր տղեկը բոլորն էլ մենք որ բռնում ենք իրար, այդ մի հատ sense չգիտեմ, այնենց զգացողությունը դա պատմելու չի։ Այդ հենց իմաստը էլի, որ շատերը ես կուզենայի որ զգային իրանք մի անգամ գոնե մտնեին այդ պատի մեջ, այդ ամուր, որ ճանջը չի կարող անցնել ու Գագիկը ինչպես իր մասնագիտության մեջ է բարձր պրոֆեսիոնալ ու տենց նվիրված նույնը բարի մեջ, ասենք ինքը որ պարում է, շատ-շատ պրոֆեսիոնալ մարդիկ պետքա շատ հաց ու պանիր ուտեն, որ Գագոյի պետք, այդ արյան մեջ պետք ալինի։ Եթե այդ հավաքույթի ժամանակ ընդհուպ հնչի ազգային որևէ երաշտություն, իր այն ամենահոգնած վիճակը լինի գիշեր, ինքը չի կարող նստել, մինչև վերջ պարում քեֆը անում։ Հետաքրքիր մի պատմություն կա։ Խաշի։ Երբ որ ընկերներս մի անգամ մեր տանը հավաքվեցին, մոտաբես երկար բարակ շփվեցինք։ Ես ճիշտ ասած, այդ օրը չէի կարող, ասի առավոտյան կգամ Խաշին ու ասնակցեմ։ Ձյունա իրենց Թալինի շրջանի Դավթաշեն գյուղն է։ Գնացինք, հասանք։ Ես մտա այն պահին, որ տղաները բոլորը չգիտեմ, դե նախորդ օրվանից մինչև լույս խաշ պետք է պատրաստեմ, բոլորը չգիտեմ ինչ քանակի են արդեն խմել, դե խաշը, որ դրել են այդ ընթացքում խորոված, խաշլամա եւ այլն եւ անսահմանափակ ալկոհոլ։ Բոլորը շատ ծանր վիճակում, սենց է, Գագիկի համար հեչ պետք չի, դե ինքը չի խմում, ինքը կազմակերպել է, էլի չի քնե, այդ ամեն ինչը պատտվա, հիմա էլ գումարվեց խաշը, որ այդ վիճակում։ Առավոտյան իմ ընկերներից մեկն եկավ, երբ որ տեսավ այդ ամեն ինչը, ու տեսավ, որ ես ոչ խմած եմ, ոչ մրոտված եմ, եւ մտածեց, ասում է, Չապլինի ֆիլմը ոնց որ լինի։ Մոտավորապես այսպես է, նա ապակի գցող էր Չարլի Չապլինը եւ սովորեցնում էր մի փոքր տղայի,
որ նա գնում էր, քարով խփում ապակիները, կոտրում էր, ինքը հետևից ապակով գալիս էր։ Դու ստեղ նախապատրաստում ես, հետո գնում ես վիրատարում, սպասում ես, որ հերթով գան բոլորը։ Մոր սիրտը երեխան, իր բալիկը հնարավորություն ունի նրսից տեսնելու, դուք այն եզակի մարդկանցից եք նաև, որ դուք կարող եք մարդու սիրտը տեսնել։ Սրտի կառուցվածքը մարդու մասին ինչ-որ բան կարող է ասել։ Այդ հարցի խոափիլիսոփական հատվածը շատ է ինձ տանջում կամ միտքը զբաղացնում, եւ իմ ընկերներից շատ եմ փորձում կիսեմ այդ զգացողությունը։ Եղելա, որ փորձել եմ ընկերներից հրավիրեմ գան վիրատան արվեստագետ ընկերներից եւ տեսնեն ինչ է կատարվում, որովհետեւ ես հասկանում եմ դա մի դաշտ է, որտեղ եթե ես որպես մասնագետ եմ տեսնում եւ կառուցվածք եմ տեսնում, արվեստագետ անձը, որը ունի արտահայտելու տարբեր մեխանիզմներ եւ միջոցներ, կարա բավական լուրջ եզրահանգումներ տեղ տեսնի։ Ինձ դեռ շատ է տանջել այդ հարցը, եւ այդ հարցի պատասխանը չգիտեմ, թե ես ինչ եմ տեսնում այդտեղ, բայց գիտեմ, որ յուրահատուկ բան եմ տեսնում, որ թարգմանիչներ եմ խնդրում գան տեսնեն, հետո միգուցե իրանք կարողան ճիշտ ձևով, ճիշտ բառով նկարագրեն ինչ են տեսնում։ Իսկ աշխատանքում եւ աշխատանքից դուրս Գագիկի բանները շատ տարբեր են։ Ժամանակ կար տարբեր էին, բայց հիմա լղոզվել է։ Հիմա ես տանել եմ սրտային վիրաբույժ, ինձ մեմիկ դրա մասին հիշացնում են, ասում են, հիշի, խնդրում եմ հիշի, որ սրտային վիրաբույժ ես տանա։ Աշխատանքից հետո փորձում է, դե իր աշխատանքից հետոն էլ չկա, այսինքն չգիտենք, երբ որ վերջացնում է, փորձում է որ ժամը լինի գտնել, հանդիպենք, միտեղ նստենք եւ այլն, թեկուզ դա լինի 10-20 րոպե, որովհետեւ շատ հոգնած է լինում նրանց հետո հանգստանալ, մենք չգիտեմ, մշտական փնտրում ենք իրար։ Ամեն ինչի մեջ սեր կա, այնքան սեր ու ջերմություն է դնում, որ անհնարին է։ Ինձ հետաքրքիր է, հիմա անգլերեն պարապում եք։ Երբ որ մեր տանը խիստ խոսակցություն է սկսում, այդ ժամանակ միգուցե հիշում ենք անգլերեն պարապելու մասին։ Երբեմն, երբ որ փորձում ենք վերականգնել մեր անգլերեն լեզվի դասերը, միայն այդ պարագայում, իսկ մնացած դեպքում ես կասեի ճիշտ հակառակը, ավելի շատ մեր տանը գլխավոր դերը հատկացված է հենց իրեն Գագիկին։ Եվ ցածր գնահատականներ վաստակում։ Դե այդ կախվածը դրամատուրգիան ո՞նց է տան։ Լինում է, որ առանց պարապելու բարձր գնահատական եմ ստանում, լինում է, որ ինչքան էլ տարժվում եմ անգլերենով, այլ ցածր գնահատական եմ ստացվում։ Իսկ ի՞նչ է կարծում ձեր բացական գիծը, ո՞րն է։ Այդ ես չեմ կարող ասեմ, բայց գիտեմ, որ շատ-շատ են։ Դուք եթե խոսեք իմ ընկերներ, իրանք հերթով կնշեն բոլորը։ Բացասական գծերից մեկը հիմնական է, մեկը, որ ասենք, թե պայմանավորվում ենք, որ այս ժամին պետք է տեսնենք, իր մոտ երևի ժամացույցները մի քանի ժամի տարբերություն են տալիս։ Որ ասեմ, ժամանակի զգացողություն չունեմ, չէ, բայց օրվա գրաֆիկն այնպես է դասավորված, որ ժամական բաներ են փոխվում։ Դա կարա նաև ենթադրի, որ կարան պայմանավորվածությունը խախտվեն, բայց ամեն անգամ որպեսզի չկարողանամ, չեմ կարողանում դա բացառել, թե ինչի համար, դրա համար այդ անունը հանգիստ վերցրել եմ ուշացողի անունը։ Այս մարդուն մասին խոսել ասել, որ ինքը պարտաճանաչ է կամ պարտաճանաչ չի, կարծում ճիշտ չի։ Ես իրան ուրիշ պարագաներում տեսնում եմ, որ ինքը պարտաճանաչ է։ Ուշանում է, միշտ մեր պայմանավորվածությունների մեջ ինքը ուշացող է։ Միակ թերությունը, որ չի խմում սպիրտային, ամենադրական հատկանիշներից մեկը իր բացասականությունն է, կարող է, որ իր վճռականությունը։ Որ լավ մարդ է։ Ինձ համար դժվար է խոսել իր բացասական գծերի մասին, որովհետև նա իմ սիրելի ամուսինն է։ Որոշումներ կայացնելիս, հա, հաճախ եք մտափոխվում կամ դժվար է կարծեք որոշումներ կայացնում։ Դժվար որոշում կայացնում եմ ոչ թե որ որոշումը փոխում եմ, այլ փորձում եմ հիմնավոր որոշումներ կայացնեմ։ Դրա համար որոշումը կարա մի քիչ երկար լինի, մի քիչ վերցված դրված լինի, բայց ամեն դեպքում պիտի վստահ լինեմ, որ այդ որոշումը հիմնավոր որոշումը եւ անհիմն չի։ Հիմա մի կենցաղային օրինակ պիտի բերեմ ուղղակի տան վերանորոգումը, եթե ինձ ճիշտ են ասել, 4-5 անգամ փոխել եք։ Հակառակը կարող է սխալ լիներ։ Կոնկրետ էս մեր ինկերը ասում էր, էս մի գույնը լավ չի, հենց այդ ասում էր, գնում էր փոխում էր։ Իմ ինկերը ասում էր, էսը գնում էր փոխում էր։ Վերջի իր մայրը տիկին Նորվարդը, որին շատ ենք սիրում բոլորս, մի օր ասես տղեկ ջան, հերիքա բան ասեք էս մարդը, այսինքն թվում է թե մեր ասածով անում, բայց ինքը շատ վճռական է, ինքը եթե որոշեր, որ այդ կանաչը չփոխի կարմիրին, ուզում է մի ամբողջ ազգ միտինգ անենք, ինքը չի փոխի։ Համաձայնության կգա այն ժամանակ, երբ որ իրան իսկապես այդ հուզեց եւ համաձայնվեց ինքը դրան։
եթե ոչ ոչ կոնկրետ ասելիքը ասող եւ ասելիքին սենս կարճած մարդ է ինքը։ Պարոն Հովան, խաղը քարտերով ժամանակ զբաղվել է, գիտեմ, որ լիցքաթափում է, հա՞ ձեզ։ Խաղակարտը կամ խաղի այլ մենասած միջոցները, որոնք որ ենթադրում կամ պահանջում են մի քանի անձի ներկայությունը, դա ինձ համար զուտ շփվելու միջոց է, իրարոտվելու միջոց է, որտեղ դա մի դաշտ է, որտեղ որ քո անգենետ է մարդկանց հետ, որոնց հետ որ դու ազատ ես ու հանգիստ ես, դու կարողանում ես իրարոտվել։ Այդ իմաստ ունի խաղակարտի համար կամ այլ խաղի միջոցները։ Ափերից դուրս չի գալիս, համենայն դեպս ես չեմ տեսել, միայն մի պարագայում բլոթ է կրվում։ Ամեն խաղից հետո, երբ որ խաղում ենք, բան անպայման մի վեճ կռիվ, ու լավ իմաստով վեճ կռիվ էլի, դա այդ խաղային անկերական վիճակով անպակաս է։ Իր բնույթով շատ բարի անձնավորություն է։ Եվ երբեմն էլ անգամ եթե պատահի, որ նա այսպես բռնկվի, թերևս դա իր լարվածության արդյունքը կարող է լինել, բայց ամեն դեպքում կախված է տարբեր իրավիճակներից, թե ինչը կարող է նրան այսպես հունից հանել։ Պարոն Հովյան, ձեր ընկերները լինում են հիվանդանոցում և միշտ չէ, որ որպես հիվանդ պացիենտ։ Վերջին անգամ ձեր ծննդյանօրն էին այստեղ, ճիշտ եմ հիշում։ Հա, ես հիշում եմ այդ օրը, կար այդպես բան։ Քանով չստացեց, գիտեին, որ խուսափելու եմ եւ ուրեմն դրա համար եկան եւ ինձ վիրատանում բռնացրեցին։ Մենք բոլորս այդ խմոր եղենով, մոմերով, ընկերներով այդ շորերը հակել ենք, կանգնել ենք, իհարկե դուրս է, որ դուրս գա այդ օպերացիոնից։ Դուրս եկավ, սկի չնայեցել մեր կողմ, գնաց հանգիստ իր այդ ակնոցները հանեց, դրեց բան, փակեց դարակը, շուռ եկավ, մեկ էլ տեսավ, մենք սկսեցինք երկելը բան։ Ու ասում ես խելառներին։ Ինչ խոսք, հաճելի էր, բայց ամեն գործ եւ մասնագիտությունը իր օրենքներն է թելադրում։ Դրա համար ես օգտվելով առիթից իմ բոլոր ընկերներին, իմ ընտանիքին, իմ հարազատներին ասում եմ, կներեք, որ չեմ կարողանում բավարար ժամանակ գտնեմ եւ հատկացնեմ անհրաժեշտ այն ինչքան որ կակուզենայի, բայց միայն ժամանակ շնորհակալ եմ նրանց համբերության եւ իմ հետ դերևս ընկերություն անելու համար։ Եվ այնուամենայնիվ Գագիկ Հեբոյանը հաջողության հասնելու գրավականը որն է համար։ Ես սիրում եմ իմ մասնագիտությունը եւ այն ինչ որ սիրում եմ, քանակապես չես կարա գնահատես, դա որակական գնահատականի կարիք ունի։ Կարևոր չի ինչ կամ ում ես սիրում, շատ կարևոր թե ինչպես ես սիրում, կատարելություն ունենում չի հենց թե ինչ ես, այլ թե ինչպես ես սիրում եւ որքան գեղեցիկ կարա լինի կյանքը, որ գոնե մի կաթիլ սեր ու հավատ լինի այդ ամեն ինչի մեջ։ Իմ մասնագիտության մեջ այն ոնց որ ես եմ տեսնում, մի կաթիլ սեր ու հավատը կա։ Ես սիրում եմ իմ մասնագիտությունը, ես հավատում եմ իմ մասնագիտությանը, հավատում եմ, որ դա ճիշտ եւ կարեւոր գործ է։ Դրա համար երբ որ իմ առօրյայից ժամանակ է պահանջվում, որ գողանում եմ իմ ընտանիքից, իմ ինգեներից, ես գիտեմ գոնե դա ինչի համար է արվում։ Եթե չսիրե ես գործը կամ չհավատա ես գործի արդյունքներին, իմ համար տաժանակրություն կլիներ 24 ժամ 7 օր բանտարկված լինել հիվանդանոցի պատերիներ։ Շնորհակալ եմ անկեղծրության համար, բալիկից չխոսեցինք։ Իմ համար մտածողության նոր ձև է դա, կյանքի նոր շունչ է, փարոսի նոր մի բան է։ Նրանք, որոնք որ ունեն Աստվածպայի բոլորի բարիկներին, իրանք գիտեն ես ինչ եմ ասում։ Ես մի քիչ ուշ դա հասկացա, բայց կարևորը որ դա հասկացա։
Հաղորդման հովանավոր Հայբուսակ Համալսարան։ Պետության կողմից հավատարմագրված Երևանի Հայբուսակ Համալսարանի բազային քոլեջը շարունակում է ընդունելությունը 9-րդ և 12-րդ դասարանների ատեստատներով. Բուժքույրական գործ, մանկաբարձական գործ, ատամնատեխնիկական գործ, բժշկական կոսմետոլոգիա, տեղագործություն, հաշվապահական հաշվառում, մաքսային գործ, թարգմանչություն մասնագիտություններով։ Շրջանավարտները ստանում են պետական դիպլոմ։ Կարևոր չէ, թե որտեղ եք դուք հիմա, առավել կարևոր է, թե ուր եք գնում։ Հայբուսակ Համալսարանի բազային քոլեջ։ Հաղորդավարի դիմահարդարումը և վարսահարդարումը ապահովել է ID գեղեցկության սրահը։